Presidency, ladies and gentlemen, dear friends. Առաջին հերթին ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել նորինկերազանցություն պարոն Զոհրաբ Մնացականյանին, արտաքին գործերի նախարարին, իր ողջույնի խոսքերի և սիրալի հրավերի համար այցելել Հայաստան։ Ես ընդունեցի այն հաճույքով և այժմ կանում է այցը, ինչպես ես այս առավոտ ներկացրել եմ Հայաստանի Հանրապետության նախագահին, Հայաստանի Հանրապետության վարչապետին և արտաքին գործերի նախարարին, ես ուրախ եմ փոխանցել նորին սրբություն Պապ Ֆրանցիսկոսի ողջույնները Հայաստանի իշխանություններին, ինչպես նաև իր հավաստիքը և աղոտքը հայ ժողովրդի հետագա զարգացման, խաղաղության և ներդաշնակության համար։ Այս այցը նպատակ ունի արտահայտել բարեկամությունը, որը բնորոշում է մեր երկկողմ հարաբերությունները, երկկողմ հարաբերությունները Հայաստանի Հանրապետության և Սուրբ Աթոռի միջև հաստատվել են 1992 թվականի մայիսին, բայց շփումները մեր միջև ավելի երկար պատմություն ունեն, հատկապես այն պատճառով, որ ձեր երկիրը առաջին քրիստոնեական երկիրն է աշխարում։ Անցյալ մի քանի տասնամյակի պատմությունների վերաբերյալ ուզում եմ նշել, որ Իտալիայի Կարիտասի նվիրատվության շնորհիվ տիրամայր Նարեկ հիվանդանոցը նվիրատվություն է տրվել Աշոցքին Հովանես Պողոս երկրորդ պապի կողմից և բացվել է 1991 թվականի հոկտեմբերին, 10 տարի հետո 2001 թվականին Հովանես Պողոս պապը ինքն է այցելել Հայաստան, իսկ 2015 թվականին Սուրբ Պատարագ է մատուցվել Պապ Ֆրանցիսկոսի կողմից Վատիկանի Սուրբ Պողոս բազիլիկա տաճարում։ 2016 թվականին Ֆրանցիսկոս պապը անձամբ է այցելել Երևան, Էջմիածին և Գյուրի։ Հայաստանի կողմից, Հայաստանի բարձրագույն ղեկավարությունը այցելել է Սուրբ Աթոռ տարբեր առիթներով, նույնը տեղի ունեցել նաև կրոնական ղեկավարության կողմից, մասնավորապես պետք է առանձնացնեմ նորին սուրբոծություն Տեր-Տեր Գարեգին II-ի այցը։ Միայն ժամանակ ուզում եմ ընդգծել, որ մեր հարաբերությունները շատ ավելի լայն են և ավելի ընդգրկուն, քան այս բարձրաստիճան հարաբերություններն են։ Այն ներառում է բարեգործության և սոցիալական աջակցություն, մշակութային ծրագրեր, հաճախակի տեղի ունեցող երկկողմ խորհրդակցություններ, որոնք վերաբերում են տարածաշրջանային հարցերին և ավելի լայն միջազգային հարաբերություններին։ Խոսելով ավելի ընդհանրական, մեր համագործակցությունը ավելի հաճախ է նաև այլ թեմաներով, որոնք վերաբերում են պաշտպանությանը, մարդու և քրիստոնեական արժեքների առաջմղմանը։ Այսօր ավելի ուշ ես հանդիպելու եմ ՆՍՕՏՏ Գարեգին II-ին և իսկ կաթոլիկ եկեղեցու վերաբերյալ Հայաստանում ուզում եմ վերահաստատել, թե կաթոլիկ համայնքի ներկայությունը Հայաստանում հայկական կաթոլիկ եկեղեցին նույնպես մտված է նպաստել հայաստական Հայաստանի հասարակության բարեկեցությանը։ Մեր հասարակությունները շարունակում են իրենց գործունեությունը հոգևոր, մշակութային, կրթական, բարեգործական և մարդասիրական իրանքներով։ Եվ ես
Աստծո օրհնությունն եմ խնդրում հայ ժողովրդի համար, ով որ մեծ տարապանքներ է կրել եւ աղոթում եմ մարդկանց եւ քրիստոնյաների բարեկեցության համար։